Հանկացած փաստաթուղթ քննարկումների ընթացքում միշտ էլ մշակվում է, սկսած հասարակական քննարկումներից, վերջացրած ազգային ժողովում, որտեղ ազգային ժողովը վերջնական քննարկողն է։ Ես կարծում եմ, որ այդ առավել արտոնությունների տրամադրումը, հարկային արտոնություններ և սուբսիդիաների տրամադրումը պիտի խթանի այս կամ այն արտադրատեսակի զարգացումն ու առաջանցիկ զարգացումը, որն է դա կոնկրետ։ Հայաստանում մենք տարեկան արտադրում ենք 3500-ից 4000 տոննա կովի կաշի, եւ այդ կովի կաշին շատ անարգել, շատ ազատական ձևով արտահանվում է արտասահման, մասնավորապես Թուրքիա, 70% այդ կաշվի։ Հիմա եթե մաքսաթուրք դրվի կաշվի արտահանման վրա, ԵՏՄ երկրներում այդ մաքսաթուրքը դրվում է, օրինակ 260 եվրո Բելարուսներն են դնում, 500 եվրո Ռուսաստանն է դնում, 240 եվրո Ղազախստանն է դնում այդ մաքսաթուրքը, եթե Հայաստանն էլ մաքսաթուրք դնի արտահանվող կաշվի վրա, ուրեմն կաշին չի արտահանվի, կաշին կմնա Հայաստանում և դա կդառնա մեզանում կաշվի արտադրության զարգացման նախապայման։ Մենք տարեկան միայն լյուքս ֆիրման, որը կոշիկ է այսօր արտադրում, ասենք նա ասում է, որ ինքը 5 միլիոն զույգ կոշիկ կարող է արտադրել, եթե տեղական կաշին մնա Հայաստանում։ Այդ մասին կաշի բաժնետիրական ընկերության ներկայացուցիչը հարկային մարմինների ղեկավարների հետ քննարկման ժամանակ բարձրաձայնեց, ուրեմն սա քայլ է, որը հարկային քաղաքականության մենք կարող ենք մեր տնտեսությունը կարգավորել։ Մյուս ուղղությունները նրանք են, եթե մենք այսօր ունենք ոսկի և մենք ոսկի ենք արտադրում և արտահանում, իհարկե մեր ոսկին համաձուլվածքի ձևով է արտադրվում, 51%-անոց ոսկու և արծաթի համաձուլվածք է, դա դորե է կոչվում, և մենք տարեկան 3.5 տոննա ոսկի ենք արտահանում Կանադա, որտեղ զտվում է, ուրեմն հարկային արտոնություն տալով մենք կարող ենք այնպես անել, որ այս ոսկին շահավետ լինի այստեղ զտել և այստեղ ոսկու զտման աֆինաժի գործարան ստեղծել։ Մենք 3.6 տոննա ոսկի օգտագործում ենք, 3.5 տոննա արտահանում ենք, ուրեմն սրա մի մասը կարելի է օգտագործել տեղական արտադրության համար։ Ուրեմն այս հարկային քաղաքականությամբ արտոնություններ տալով մենք կկարողանանք խթանել այս կամ այն ճյուղի հիմնադրումը կամ զարգացումը։ Սրանք քայլեր են, որ հարկային քաղաքականությունը ինքը միտեղ կարող է արագացնել, ինչ-որ բանի արտադրություն միտեղ կարող է դանդաղեցնել, եթե դրա այսպես ծավալների, այսպես շատ են ծավալները և լճացում կարող է լինել, դրա համար դա ճկուն մեխանիզմ է, որը պիտի կարողանալ օգտագործել տնտեսական քաղաքականության մեջ։